հպարտանում ենք ձեզանով։ Արմեն ջան, տղեք, ուզում եմ նկարվել։ Դնեն տաստիկը չեմ կարա հրաժարվում։ Բոլորը նկարվում ենք, հեսետ ես էլ եմ ուզում նկարվել, Արմինե։ Շատ տարօրինակ է այդ։ Ընդհանրապես չեմ սպասում նման դիպի առաջարկները, բայց այս երկու օրը շատ-շատ են։ Շատ հաճելի է։ Ինձ նույնպես, մերսի շատ։ Մերսի շատ։ Մերսի։ Իրականում ինձ թվում է այս կանցնի դեռ, ոնց որ վատ երազ լինի, հուսամ մի երկու օր էլ ու էլ չի լինի տենց բանը։ Արտասովոր է և դրսովորական չի դառնում մի հասարակ աղջկա համար, ով մեկ օրում համացանցի աստղ դարձավ։ Արմինեն չի համակերպվում, որ այսօր ճանաչում են իրեն նաև փողոցում։ Անսովոր է ուղղակի։ Ֆիլմի հերոս եմ զգում։ Հայկական սերիալի հերոս։ Ավարտել եմ Թերլեմեզյանը, դիզայն բաժինը։ Հետո գնացել եմ թատրական, կինոյի ու թատրոնի նկարիչ որպես։ Ավարտել եմ այնտեղ էլ բակալավրը, հետո մագիստրատուրան, հիմա աշխատում եմ որպես գրաֆիկ դիզայներ, իլյուստրատոր։ Մի հասարակ հայ աղջիկ, ով բախտի բերմամբ թե պատահմամբ հայտնվեց աշխարհահռչակ Gucci 2020 թվականի ցուցադրությանը։ Հենց այսպես էլ քայլում էր Բեռլինի փողոցներով, երբ մոտեցավ անծանոթուհին և առաջարկեց լուսանկարել նրան։ Երևանում նամակ ստացա, որ ուղարկել է նկարը Gucci և Gucci-ն ուզում է տեսնել ինձ իրենց կաստինգին։ Իրականում ամենահետաքրքիրը բեքսթեյջն էր, այն ինչ կատարվում էր մինչև բեմ բարձրանալը։ Ես ընդհանրապես մեկ վարկյան եմ երևում այնտեղ և ես չէի պատկերացնում, որ տարածում կգտնի այդ մեկ վարկյանը։ Չգիտեմ, ընտանիքը ոնց սկսեց, ես եկա և սկսեց։ Ես պատրաստ չէի, իմ համար շատ ծանր էր նման ուշադրության կենտրոնում լինելը ու տարօրինակ էր, որովհետև միշտ ապրել եմ, միշտ ստեղ, միշտ նորմալ քայլել եմ, մեկ էլ հոպ, էլ չեմ կարողանում քայլեմ նորմալ, որովհետև սաղ ճանաչում են։ Gucci-ի նորաձևության մասնագետները գնահատեցին հայուհու արտասովոր տեսքն ու յուրահատկությունը, իսկ այն մենք հայերս սովորության համաձայն արտահայտեցինք մեր չափազանց հեղինակավոր կարծիքը։ Ամեն մարդ իրավունք ունի արտահայտելու իր կարծիքը, բայց ոչ վիրավորանքով և ոչ անձնական ցավ պատճառելով։ Երևի նեգատիվն էր բոլոր մարդկանց, որ ուզում էին դուրս անեն իրենց միջից ու զարփազատվեին, հուսամ զարփազատվեցին ու սրանից հետո ավելի բարի կլինեն։ Արմինեն ու նրա պատմությունը ապացուցում են, որ ինչքան էլ պլաստիկ վիրահատությունները թափ են առնում, միևնույն է, մոտ է այն օրը, երբ արհեստական քիթն ու լցոնած շուրթերը այլևս նորաձև չեն լինի։ Նույնպես մտածել եմ վիրահատության մասին, միջամտության մասին, չգիտեմ, ուղղակի ես հասկացել եմ, որ եթե ես փոխվեմ, ես չեմ լինի ես, ու ես սիրում եմ ես լինելը, ու ես սիրում եմ ինձ, ոնց որ ես կամ։